Կարևոր ապույն, այսպես ասած, դիտակետը, որ ուզում եմ, կամ տեսակետը, որ ուզում եմ դնեմ սեղանի վրա, տնտեսական քաղաքականության առումով ես տեսնում եմ որոշակի բաց մասեր կոմունիկացիայի մասով։ Միգուցե ունենք մենք շատ լավ ծրագրեր, միգուցե ունենք շատ լավ տեսլական եւ մոտեցում։ Իդեպ հիմա բյուջեն նաեւ հանրության դատի ես գովեստի խոսքեր պետք է ասեմ, որ բյուջեի մակրոտեսական շրջանակը, այն կանոնները, որը որ մենք նախորդ տարի որդե գրեցինք, իսկ այդ կանոնների կարևորագույն փիլիսոփայությունը հետևյալ է, անկախ նրանից, ով պետք է լինի ֆինանսական կառավարման խեկին, ֆինանսական կառավարումը չի սիրում քաղաքականություն, սիրում է խելամի տնտեսագիտական մոտեցում, եւ այդ կանոնները, որ ընդունվեցին 2017 թվականի դեկտեմբերին, նա ուղղակի հիմք ստեղծեց, որպեսզի քաղաքական այդ փոփոխություններից որևիցե բան ֆինանսական կառավարման ոլորտում չփոխվի, եւ հիմա մենք կարող ենք արձանագրել, որ հենց այն, ինչ որ մենք ասում ենք ժամանակին, հենց այդպես է կա։ Հիմա այսօրվա դրության բյուջեն, որ ներկայացված է, ներկայացված է նաև այդ հարկաբյուջետային կանոնների գաղափարախոսությանը ադեկվատ։ Կապիտալ ծախսերը արդեն ասեց, որ բավականին մեծ աճ է տրված, կապիտալ ծախսերը հիմնային մեջ աճեցված են, դիֆիցիտը փորձել են ավելի պահպանողական լինել, ընդհանրիկ ծախսերի աճի տեսանկյունից պահպանողական են դերել, ընդամենը 0.1% կետ է հնային մեջ ազում եւ այլ եւ այլ։ Բայց տեսեք, այն ժամանակ, երբ որ հարկաբյուջետային քաղաքականության կանոնը դնում ենք սեղանի վրա, շատ ուժեղ ուշադրություն դարձրեցինք կոմունիկացիայի վրա, որպեսզի բացատրենք, թե ինչ է իրենից ներկայացնում։ Ես կարծում եմ, որ այստեղ շատ ուժեղ պետք է ուշադրություն դարձնենք, եթե ես գիտեմ, որ այդպիսի փաթեթ պատրաստվում է, եթե մենք ունենք նախաձեռնություն հարկային քաղաքականությունը ֆունդամենտալ վերանայելու, շատ կարևոր է, որ յուրաքանչյուր թեզը անպայման քննարկվի, որպեսզի տնտեսվարողն էլ անկախ նրանից այդ հարկային քաղաքականության այդ մոտեցումը կոնկրետ տնտեսվարողին դուր գա, թե դուր չի գա, կարևորը դա չէ, կարևորը, որ ինքը համար հասկանալի լինի, թե առաջիկա 3 կամ 5 տարիների ընթացքում իրեն ինչ է սպասվելու։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր եւ իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը եւ ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու կամ պարզապես զանգիր 093 1993 19 093 1993 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։